Pașiniană, miști ciște. Եթե Pașiniană ճիշտ չի, տես կետ առաջին. Ով փոփոխություններ է կատարում սահմանադրության հետ կապված, ընկնում է Արքամենուայի անեծքի տակ. Նիկոլ Փաշինյանը որոշել է հիմա էլ սահմանադրությունը փոխել. Ամեն խաղ խաղացինք, մնաց Սարի Սմբուլը. Այսինքն նա ցանկանում է ոչ թե սահմանադրական փոփոխություններ կատարել, այլ նոր սահմանադրություն, ամբողջովին սահմանադրությունը փոխել. Ոչ թե սահմանադրական փոփոխությունների, այլ նոր սահմանադրություն. Ողջույն սիրելի բարեկամներ, ես լրագրող Նարինե Կիրակոսյանն եմ, դուք դիտում եք իմ YouTube-յան ալիքը, ես միշտ ինչ-որ թեմա եմ վերցնում, մեկ կամ երկու կամ մի քանիսը, և իմ սիրելի բաժանորդների հետ մեկնաբանում ենք, զրուցում ենք. Շատ կարծիքներ են արդեն հնչեցվել, որովհետև 3 օր է անցել, ինչ Նիկոլ Փաշինյանը իր այդ նոր գաղափարի մասին հայտարարել է հանրությանը։ Եվ դա արել է արդարադատության նախարար Գրիգոր Մինասյանի ներկայությամբ և այլ պաշտոնյաների։ Իդեպ, նա անընդհատ այդ հանդիպմանը շեշտում է, արդարադատության նախարարի հետ քննարկեցինք, և ես իմ ասածը ասեցի, և այլն, և այլն։ Արդարադատության նախարարի հետ աշխատանքային 1-2 քննարկման ժամանակ ես արձանագրել եմ, որ իմ կարծիքով և նաև մի շարք ընկերների կարծիքով ես և այս միտքը ես բարձրաձայնում եմ, որպեսզի այն նաև ավելի լայն քննարկման առարկա դառնա, Հայաստանի Հանրապետությունը կարիք ունի նոր սահմանադրություն։ Նիկոլ Փաշինյանը անդադ ասում է, աշխարհը փոխվում է, էվոլյուցիա է, և այլն, և այլն, և Հայաստանը պետք է դիմակայի այդ նոր փոփոխությունների։ Անցած անգամ հիշում եք, չէ, որ նա էլի աշխարհաքաղաքական փոփոխությունների մասին են ասում։ Այնպես է խոսում, կարծես աշխարհի ամենախելացին է, և դա մատուցում է, ասում է, անտրամաբանական է սա, անտրամաբանական է նա, ես կդնեմ հատված, դուք լսեք, թե ինչ է խոսում, հետո ասեմ, թե իրա վերջը ինչ է լինելու։ Աշխարհը փոխվում է, և անխուսափելիորեն փոխվելու է նաև մեր տարածաշրջանը, և փոխվում է նաև Հայաստանի Հանրապետությունը։ Այս փոփոխությանը կարելի ամենատարբեր կերպ վերաբերվել, բայց անկախ նրանից, թե էվոլյուցիային ինչպես կվերաբերվենք, այն տեղի է ունենում, և հետևաբար մեր դիրքորոշումը և մոտեցումը պետք է լինի ոչ թե այն, որ այդ էվոլյուցիան կանգնեցնենք, սա ինքնին անտրամաբանական է, որովհետև էվոլյուցիան կանգնեցնելով մենք դեգրադացիայի ենք հասնել։ Լեգիտիմությամբ ենթավերնագիրը մենք պետք է դնենք հայրենի պետությունն է հայեցակարգի ներքո, որովհետև երբեմն տարբեր դիտանկյուններից լեգիտիմությունը կարող է շատ լայն շրջանակ ստանալ, իսկ տվյալ դեպքում շրջանակ ասելով ես նկատում եմ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան միջազգայինորեն ճանաչված տարածքը և սահմանները։ Ահա, ուրեմն մեխը ո՞րն էր իր ասացի։ Նիկոլ Փաշինյանը ասում է, հայրենիքը դա պետությունն է։ Ուզում ես դասականի նման ասել, իյա, իրոք, լավ, եկեք այն, որ նա ասում է, անտրամաբանական է, եկեք դե ուրեմն տրամաբանենք։ Աշխարհում միակ ազգը, այսինքն էթնոսը, որը չունի պետություն, հայրենիք, դա ովքեր են գնչուները, հայերիս ասածով բոլշևիկը։ Հիմա մնացած բոլոր ազգերը իրենց հայրենիքը ունեն, եթե նույնիսկ պետությունը չունեն։ Այս մարդու ասածը շնչավորի։ Այն է, որ հիշում եք, չէ, ասեց, հայրենիքը դա պետությունն է։ Հիմա փաստորեն ստացվում է, որ այս կողիտակ և համոզելով բոլորին, թե այդ սահմանադրական փոփոխությունը, այսինքն սահմանադրության փոփոխությունը պետք է, որովհետև Հայաստանը իր հողային տարածքների խնդիր ունի և այլն, որ հարևանների հետ խաղաղության դարաշրջանում պետք է ապրի և այլն, շատ չխորանանք, ովքեր են մեր հարևանները, Թուրքիան, Ադրբեջանը։ Այսինքն ստացվում է, նա նոր սահմանադրություն է պատրաստում, որտեղ մենք
որպես օրինակ արևմտյան Հայաստանում չենք ասելու, որ դա հայերիս հայրենիքն է։ Ինչ է ստացվում նաև։ Բացի հայերից, տեսեք, հույները, բուլղարացները, մյուս ազգերը պատմության ընթացքում անընդհատ կորցրել են իրենց պետականությունը, բայց այդ ազգերը ունեցել են իրենց հայրենիքը։ Հիմա մենք 6 դար շարունակ, եթե հայերս չենք ունեցել պետականություն, հետո դա նշանակում է, ուրեմն մենք հայրենիք չունենք։ Այսինքն, մի առ ուրիշ ձևով Նիկոլ Փաշինյանը ասում է այն, ինչ որ Ալիևը պահանջում է, հիմնականում Ալիևը, Թուրքիայի մասին պարզ է, Թուրքիան ցեղասպանության հետ կապված պահանջներ է դնում, որ հայերը չպահանջեն ցեղասպանության ճանաչումը, իսկ Ադրբեջանը հիմա շատ ակտիվորեն արևմտյան Ադրբեջան է անվանում հիմիկվա մեր Հայաստանը։ Այսինքն, եթե Նիկոլ Փաշինյանը ուղիղ չի ասում, նա ուղիղ չի ասում, բայց պարզ է ասում, ասում է, հայրենիքը դա պետությունն է, եւ շարունակում է այդ միտքը, որ մենք հայերս կամ ընդհանրապես բոլոր ազգերը, ժողովուրդները, ինչպես հիշում եք, ասացի, բացի գնչուներից, չունեն հայրենիք կամ պետություն, եթե պետություն չունես, ուրեմն չունես հայրենիք, տավտալոգիա։ Գիտեք ինչ ամենաշատը զարմացնում է, թե այդ հանդիպմանը ներկա նաև Միքայել Մինասյանի, այսինքն Սերժ Սարգսյանի փեսայի եղբայր Գրիգոր Մինասյանը, ինչ էր զգում, երբ որ այդ ամենը արտաբերում էր Նիկոլ Փաշինյանը, ընդհանրապես կուզենայի մտնել յուրաքանչյուրի ուղեղի մեջ, գլուխի մեջ եւ հասկանալ, նրանք իսկապես այդպես խելոք ակունք իմաստության են համարում Նիկոլ Փաշինյանին եւ համաձայնվել են գնալ նոր Հայաստանը ոչնչացնելու, հայ ազգին ոչնչացնելու հերթական քայլին, չէ՞ որ այդպիսի ողորմելիները, այո, ողորմելիները վաղը չեն ունենա ոչ հայրենիք, ոչ էլ առավել եւս պետություն։ Ուրեմն, շատ հետաքրքիր համեմատություն էի ուզում անեի։ Հիշում եք, պատմության էջերում 1995 թվականին Լևոն Տեր-Պետրոսյանը ինչ արեց։ Այո, ընդունեց սահմանադրությունը, իսկ ինչ եղավ 1998 թվականին, Լևոն Տեր-Պետրոսյանը հրաժարական տվեց։ Անցանք առաջ, 2005 թիվն է, Ռոբերտ Քոչարյանը սահմանադրական փոփոխություններ է անում եւ նախագահականից անցնում է կիսանախագահականին։ Եւ 2008 թվականին ինչ է լինում, ավարտվում է նրա կառավարման ժամկետը եւ նա այլևս որպես երկրի ղեկավար չի վերադառնում։ Եկանք, հասանք 2015 թվականին, Սերժ Սարգսյանը նախաձեռնում է սահմանադրական փոփոխություններ եւ դրա նպատակը, որ կիսանախագահականից անցնում ենք խորհրդարանական։ 2018 թվականին պարզվում է, Սերժ Սարգսյանը ճիշտ չէր, Նիկոլ Փաշինյանը ճիշտ էր։ Այսինքն, ստացվում է, ով փոփոխություններ է կատարում սահմանադրության հետ կապված, ընկնում է Արքամենուայի անեծքի տակ։ Հիշում եք, չէ, մեր Արքամենուան ինչ անեծք էր գրել Շամիրամի, Ջրանցկի հետ կապված, այսինքն, այսպես ասեմ, ով չգիտի այդ պատմությունը, մենք Երևանում ունենք ջրատարներ, որոնք դեր ուրարտական շրջանից են, եւ այնտեղ Մենուայի անեծքն է, ով քանդում է, ինքը մահանում է, վերանում է։ Հիմա այս մեր սահմանադրությունն է, ով սահմանադրությանը ձեռք է տալիս, կամ հրաժարական է տալիս, կամ իր ղեկավարման պահը անցնում է։ Հիմա ես մտածում եմ,
Լուսավոր կետ եմ էլի գտել, այսինքն մարդիկ լուրջ քննարկում են, եւ ես կդնեմ նաեւ Պարույր Հայրիկյանի այսօրվա ելույթը Հանրապետության հրապարակում, որպես սահմանադրության հետ կապված հեղինակ, եւ դուք գիտեք իր քաղաքական գործունեությունը հենց սահմանադրության հետ կապված, նա արտահայտվում է, դա կլսեք, բայց մինչ դա ուղակի ուզում էի որպես դիլետանտ, հա, թեկուզ ես լրագրող եմ, բայց ես սահմանադրագետ չեմ կամ օրենքների հետ կապված առնչություն չունեմ, միայն կարող եմ մեկնաբանել, եւ մի քիչ լուսավոր կետով էի ուզում մեկնաբանել, քանի որ ինչքան մարդկանց հետ խոսում ես, շատ վատ վիճակում է մեր ժողովուրդը, մտահոգությունները շատ են, իսկ ես մտածում եմ, գուցե այս բանում լավ լուսավոր կետ կա, տեսեք, 1995 թիվ, 2005 թիվ, 15 թիվ, և հետո 3 տարի հետո ամեն անգամ սահմանադրությունների փոփոխող երկրի ղեկավարը, երկրի ղեկից հեռանում եմ, տարբեր ձևերով, ասացի արդեն, հիմա կարող է ես Նիկոլ Փաշինյանն էլ հեռանամ, բայց մտածում եմ, գուցե պետք է 2025 թիվ, որ հետո էլի 3 տարի, այսինքն հիմա 2024 թվականի սկիզբն է, այսինքն նա 4 տարի հետո պետք է գնա, կամ եթե արագացվի այդ գործընթաց, այդ 1 տարին իրենց պետք չլինի, ուրեմն 3 տարի հետո Նիկոլ Փաշինյանից վերջապես հայ ազգը կազատվի, քանի որ ես օրինակ ուրիշ միջոց չեմ տեսնում, քաղաքական դաշտում իրան օպոնենտ չկա, լեզվի սայթակում էր, ահա, այնպես խելոք կողքերը նստած, ուրեմն լսում են, այստեղ հիշում եք, չէ, որ ես շպարգալկա ունեմ, մի բան էի ասել, Նիկոլ Փաշինյանի համար ինչ էլ գրվի, այսինքն այստեղ նույնիսկ նա է ասում, որ ոչ մի կառավարման հետ խնդիր չկա, իլ նա հենց կոնկրետ Հայաստանի, Թուրքիայի, Ադրբեջանի հետ կապված հարցերն է լուծում, այսինքն ցեղասպանությունն էլ են ջնջում, մեր հայրենապահանջությունն էլ են ջնջում, այդ դեպքում ինչ է ստացվում, որ այս սահմանադրությունը փաշիստական համարենք կամ փաշինյանական, ուզում էի ասի խանական սահմանադրություն է, ինչ է լինի, ուզմա նախագահական լինի, ուզմա վարչապետական լինի, մեկ է Նիկոլ Փաշինյանն է լինելու, այսինքն փաշինյանական սահմանադրություն կամ փաշիստական, որը երկու կետից պետք է կազմված լինի, առաջին կետը, լսեք ուշադրությամբ, Փաշինյանը միշտ ճիշտ է, երկրորդ կետը, եթե Փաշինյանը ճիշտ չի, տես կետ առաջին, հիմա այս ամենը առանց այսպես հազար ներողություն ծիծաղելու ասենք, պատկերացնում եք, այս մարդուն պետք է միած սահմանադրություն, որը երկու կետից կազմված լինի, առաջին կետը, որ նա միշտ ճիշտ է, ինչպես Սերժ Սարգսյանը ասեց 2018 թվականին, և երկրորդ կետը, եթե նա ճիշտ չէ, ուրեմն տես առաջին կետը, իսկ առաջին կետը ինչ է, մի խոսքով, ասում ենք, կատակի ենք տալիս, սարկազմի եմ ես երևի տալիս, բայց ես համոզված եմ, իմ սիրելի դիտողներ, որ շատերս, հայերս շատ մտահոգված ենք, ու անընդհատ այն հարցը, որը ինչ պետք է լինի, մեր Հայաստանի հետ ինչ պետք է լինի, մենք տալիս ենք, լինենք օտար երկրներում, օվկիանոսից այն կողմ, թե Հայաստանում, համոզված եմ, շատերը, ովքեր լքել են Հայաստանը և դեռ շարունակում են, այսինքն պայքարի միջոց չեն գտնում, այստեղ ապագա չեն տեսնում, միևնույն է, ես չեմ հավատում, որ անիծելով են գնում Հայաստանը և չսիրելով, որովհետև այս մարդը, որ եկավ
հողատու Նիկոլը եւ վերածրեց, Արցախը տվեց, ասեց Արցախը Ադրբեջան է, ոչ մի շանս չտալով մեզ ապրելու, հիմա էլ Հայաստանն է մասնատել, որովհետեւ Սյունիքում եւ այլ հատվածներում ադրբեջանցիներն են նստած եւ Ալիևը շարունակաբար ասում է, որ հետ չի քաշվելու, նա շարունակում է խաղաղության օրակարգ տանել, հիմա էլ սահմանադրություն փոխել, այսինքն բոլորս էլ այդ թեմաները անընդհատ մեր ուղեղի մեջ, ինչքան էլ ասենք, որ այլևս չենք կարող լսել ոչ դրա ձայնը, ոչ ընդհանրապես քաղաքականության մասին, սա մեր հայրենիքն է, նա ասում է, որ հայրենիքը դա պետությունն է, ես համարում եմ, որ իմ հայրենիքը ես երբեք չեմ մոռանա, իմ պապերը եկել են Մշից, Կարսից, դա իմ հայրենիքն է, եւ պետք չի սխալական ինչ-որ մտքեր հաղորդել բոլորին, իր կողքը նստել, ինչ-որ խելացի ականջները ասենց բան արած, ես նրանց համարեցի ու անվանեցի ողորմելի, որովհետև այդ մարդիկ իսկապես վաղը մյուս օրը չեն ունենալու ոչ հայրենիք, ոչ էլ պետություն, այսինքն ստացվում է, եթե աղվեսը ինչ-որ մի բան արել, այլևս հավ չի կարողանում գողանալ, ուրեմն պետք է իր բունը փոխի, հիմա այս Փաշինյանական սահմանադրության գաղափարն է, աղվեսը ուղակի ուզում է իր բնից թռնի։ Ուրեմն խնդիրը հետևյալն է, սկսված են սահմանադրական բարեփոխումներ, այդ նպատակի համար պետական ծախսագումարից հսկայական միջոցներ են հասկացված, մոտավորապես 300 միլիոն դրամ արդեն ծախսվել են, դա Հայաստանի նման փոքր պետության համար հսկայական գումար է, եւ այդ գումարները հատկացվել են որոշակի ժամանակում որոշակի աշխատանք կատարելու համար, այդ որոշակի աշխատանքի անունը սահմանադրական բարեփոխումներն էին, ոչ թե նոր սահմանադրության ուղղությունը, ուրեմն 4 տարի սահմանադրական բարեփոխումների ծրագրի վրա աշխատելուց հետո առանց արդյունք ներկայացնելու հանկարծ մեզ բոլորիս ազդարարվում է, որ ավելի ճիշտ կլինի նոր սահմանադրություն ընդունել, ուրեմն դա վտանգավոր է տարբեր առումներով, բայց ես սկսեմ ամենակարևորից, ազգը ազգ է նրանով, որ ինքը իր նախնիների, իր մեծերի ժառանգությունը պահպանում է, այսինքն եթե մենք խոսում ենք ազգի մասին, մի հիմնական սկզբունք կա, դա հետևյալն է, մենք պատվում ենք մեր ծնողներին, եթե պատվում ենք, խոսում ենք նրանց լեզվով, նրանց արժեքներն են մեզ համար տանք եւ այլն եւ այլն, ամեն անգամ երբ դու ինչ-որ բան ջնջում ես, նշանակում է քեզ նախորդների, քեզ նախորդած ծնողների արժեքները ոտնահարում ես։ Սիրելի բարեկամներ, համամիտ եմ պարոն Հայրիկյանի հետ, բայց մի բան ուղղակի զարմացնում է, ընդհանրապես քաղաքական գործիչները այդպես կուլտուրական sense խոսում են, հա, չեն անցնում չափերը եւ այլն, հատկապես ես հիանում եմ իսկապես պարոն Հայրիկյանի ինքնաթիրապետումով, որովհետեւ ոչ մեկիս նյարդերը չեն հերիքում, բայց ես օրինակ չի պահանջի Նիկոլ Փաշինյանը իջնել, նա ով է որ իջնել, նրան պետք է ուղակի առ համարել, քայլել առաջ միավորվելով խելացի մտավոր ունակություններով, հոգով, սրտով, պարզ հայերի միջոցով, եւ մի բան էլ նախկին արդարադատության նախարարից մեջբերում անեմ, որ թերթ ԵՄ-ին հարցազրույց է տվել Գևորգ Դանիելյանը, նրա կարծիքով մեր երկիրը սահմանադրության խնդիր չունի եւ բացառվում է հանրակվեյով նոր սահմանադրության ընդունումը, այսինքն հասկանալի է, սահմանադրությունը պետք է հանրակվե հրավիրվի եւ ըստ Գևորգ Դանիելյանի դա հնարավոր չէ, նա ասում է, որ Հայաստանի Հանրապետությունը բազում առաջնահերթ կարիքներ ունի եւ դրանցից որևէ մեկը հերրավոր աղերսներ չունի թե սահմանադրության փոփոխությունների, թե այն ընդունելու հետ, մեր երկիրը ունի ոչ թե սահմանադրության, այլ սահմանադրականության խնդիր։ Սիրելի բարեկամներ, այսքանով ավարտենք, այսօր միայն մեկ թեմայի մասին խոսեցինք, 3 օր խմորում էի մեջս, ուզում էի հասկանալ ինքս, թե ոնց մեկնաբանեմ, փառք Աստծո, որ մասնագետները եւ Գևորգ Դանիելյանը խոսեցին եւ Պարուհիր Հայրիկյանը, իսկ մնացածը դուք տեսաք, ես այդպես եմ համարում, որպես լրագրող իրավունք ունեմ
հեշտ դյուրին մածտուցել մեր հանրությանը, թե ինչ է կատարվում։ Եվ ինձ համար շատ կարևոր է, որ շատերը ուղակի ականջները կախած չլսեն այն մարդուն, որը իբրև թե արդեն խելացիացել է, խելոքացել է, ինչ-որ խելոք մտքեր է արտահայտում։ Սիրով սպասում եմ ձեր մեկնաբանություններին, և եթե դուք չեք բաժանորդագրվել իմ YouTube-յան ալիքին, ուրեմն բաժանորդագրվեք, մեկնաբանեք, տեսնեմ ընդհանրապես ինչ կարծիք եք այս սահմանադրական, ուրեմն նոր փոփոխությունների հետ կապված։ Stay tuned, կհանդիպենք։